կարողանա նշել, որ քնչական կոմիտեի գխորացության, ինչպես նաև գխորացած պաշտոնական քննարկումները ճանաչել։ Արդյունքում պարզվել է, որ այս բանին հարցեր է քրեական գործ, սպանսորանալու հավաքվածով, այսինքն ինքնասպանսորան կարգացը հաստատված չէ։ Կասկածյալներ։ Քննությունը չէ, կասկածյալների վերաբերյալ դեռևս չկա որևէ դեպքում, ընդհանրապես սպանսորանալու է, եւ հենց այդ ուղղությամբ է քննությունը կարող։ Բնության հետքեր այո կա, հարազատների կողմից հրավիրված փորձագետ է նաև մասնակցել, պրոֆեսիոնալ ձևով իրականացրել այդ ամենը, ճիշտ ժամանակին հասցրել են կազմակերպել։ Իսկ հարուցված իրականացի շրջանակներում համարցակնի կողմերի են միանշանակ այս պայն հարցակրություններ են ներդրվելու, այն անձանց հետ ներկա են Ինքնասպանության վարկածը որտեղից է եւ այդ մասով ինչ է պատրաստվում անել։ Ինքնասպանության վարկածը միջազգացերով է տարածվել, չգիտեն կոնկրետ աղբյուրը։ Հերքում պահանջել է հետագայում այդ հարցերով զբաղան, կարի մայիս բանը ավելի կարևոր։ Այդ ֆորում մասի հետ կապված է ինչ պատմություն, այո։ Այդ զորամասի հետ կապված ունեմ նաեւ այլ իրավապահներ, այդտեղ էլ նաեւ սիմվոլի նկատմամբ սեռական օտարացություն տեղի ունեցել, այդտեղ էլ նաեւ Յուրիկ Բրոյանի նկատմամբ ծեծը, այդտեղ էլ նաեւ Հրանտ Մանգասարյանը պայթել պահեստում, անհասկանալի հանգամանքներում, եւ այդտեղ կա նաեւ տարբեր ժամանակներում արձանագրված նկատի ունեք։ Այո։ Ոչ այս տարի։ Դեպքերից հետո սպայական կազմի փոփոխություն եղել է։ Դեպքերից հետո սպայական կազմի փոփոխություն եղել է, թե նույն սպաներն են։ Ոչինչ չի փոխվում։ Կարծում եմ արմատական փոփոխություն է անհրաժեշտ, ոչ թե միայն հրամանատարական կազմի փոփոխություն։ Բարքերի հետ կապված ինչ բան։ Այս պայն հանգամանքները չեն քննարկվել, ուղղակի հայտնաբերվել են մեկ հրամանատարում իրավ։ Իսկ սպանվածը ոտքերին եւ դեմքին իրավունքը, իսկ հստակորդը կարելի ասել ճակատային հատվածում հրազեն այն իրավունքն ունի, ճակատից կրակված է, ծոծրակից դուրս է եկել, այսինքն վերևից ներքև էլ ինքը չէր կարող ներ պատճառը։ Իսկ բռնությունները այնքան վրցան հետքերը ոչի մասին են, ահա ձեռքերի, ոտքերի։ Այսքան նկատում եք եւ տարբեր բաղադրիչներ։ Դուք փորձ եք, այսինքն դրանից առաջ կարող է դեպի հստակների Զորամասն խոսել եք ծառայապետների հետ, որևէ խնդիր ունեցել եք։ Այս բանի քանի դեպքա երկու ինչ տեղի է ունեցել, մենք որևէ մեկի հետ չխոսել, որովհետև 3 ամբողջ մի քանի ժամ, 6 ժամ միայն դպրոցական խոսակցության էին խոսում։ Մի հարցեր ասնեք դպրոցական խոսակցության։ Մայրը ընդունում էր, որ չի տրանսվել, ուղղակի հարազատների ես նույնիսկ ասեմ ավելին, իր հարազատներին հայտնել է, ոչ մոբիկին կամ ես Պապն ասաց, որ իրենց հարազատներից մեկին ասել, բայց հարազատներից մեկին ինչ կողել է, այո, նշել է, որ խնդիր կա դիրքերում, եթե ուզում են որևէ մեկի սպանել, ամեն դիրքերի ասել, եւ որ հենց այս օրամասում շատ մեծ խնդիրներ կան այժմ Դա դեպքից քանի ժամանակ առաջ էր, որտեղ ինքը 8 ամսվա ծառայող է։ 11 Դա եղել է երևի թե 2-3 ամսվա։ Այսինքն վերջին 3 ամսների փողոցն է, չէ՞։ Մինչ այդ դեպքում ասում եմ, ես նայնա ասում եմ, ինչ ասում։ Հա, դա ինչ ասում։ Իսկ վիրավորը դիճակիցը խոսել է, դա ոչ նաև նա փոքրի ժամանակ չի ժամանակ։
Ձեզ համար ձեր գնահատականը տեսեք, որովհետեւ ահա այսպեսի դուք նկարագրում եք բռնությունների մասին, թե ունեցածը սպանության նախնական վարակը սպանության մասին, բայց դեռ պաշտպանների ձերբակալումները ասած համար կարապուսը դիջ է։ Որ տեսեք դուք խոսում եք բռնությունների մասին, ինչպես նաև սպանության հատկանշով։ Միլիարդների մասին խոսացեք, որ ՎՏԲ բանկը մեր Իսրայանը չի տալիս։ Գիտեք այս պահին քանի որ հարցակնություն է։ Ինչ կարծում եք կլինի ամբողջովին, որտեղ չի կարող ուղղակի նմանվել։ Ուղղակի այս պահին իմ տեղեկությունով հարցակնվում են ամբողջովին։ Դուք ներեր եք Պաշտպանության նախարար Պաշտոնյան ասա։ Ինքը եթե վիճակը դեպի դրական չի կարող ժամանակ այս առումով բաց առումով հանգամանքների իրականություն, քանի որ սպանության հոդված է առաջադրված և այն վնասվածքները ունի նաև Արթուր Աջամյանը, խոսում է այն մասին, որ իրենց նկատմամբ այն հետևաբար կարող խոսել այն անձանց տվյալների մասին, որ իրականություն։ Շնորհակալություն։